Կանանց հեշտ է։ Մի քիչ կապրիզ են անում եւ ստանում են այն ամենը, ինչ ցանկանում են։ Իսկ համարձակ դժվար է։ Մի քիչ կապրիզ են անում եւ անգամ ուտելու բան չեն ստանում։ Եթերում մամայփածն ուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը եւ շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտես պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլ նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաեւ ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեսն է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ եւ օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձառու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է մրցանակ 30,000 դրամ արժողությամբ նվեր քարտ, Kitchen Shop, խոհանոցային տեխնիկա և պարագաների մասնագիտացված խանութ սրահի կողմից։ Մամայի եպած նուրիշ է։ Խաղի մասնակիցները այստեղ են, ժամանակն է ողջունելու միմյանց և ծանոթանալու վերջը-վերջով, քանի որ իրար հետ կանցկացնենք մոտավորապես մեր կյանքից 1 ժամ կամ մի քիչ պակաս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք, ընդունում եմ։ Ես Աննան եմ, ես Արմինեն։ Աննա եւ Արմինե, դու։ Այո։ Մայր ու աղջիկ ենք։ Ա, ո՞վ է մայրը։ Ես։ Ես հասկանում եմ, որ դիմակները իրականում մեր տարիքներն են թաքցնում, բայց այսքան։ Մայր եւ աղջիկ։ Դուք։ Մամանը, իմ աղջիկն է։ Դուք մայրիկն եք։ Այո։ Օքեյ։ Լավ, դուք ինչ կասեք։ Մայր եւ աղջիկ, Մարիետա, Ամալիա։ Աստի չեմ զարմանում, արդեն պետք է զարմանալ։ Մարիետա եւ Ամալիա։ Ամալիա։ Լավ, բարի։ Մայր եւ աղջիկ, ընդեմ մայր եւ աղջիկա։ Դե ինչ, կապույտներն են սկսում, կապույտները։ Կապույտները սկսում են, կարմիրները մի քիչ դիտում են, հետո միանում են զվարճանքի։ Գնացինք։ Գնացինք։ Ինձանից աչ Բալիկը, ինձանից ձախ Մայրիկը, շարունակում ենք զարմանալ, բացահայտենք գաղտնի վարդրիչը, այսօր ես եմ զարմացել, իսկապես որ 3:45, տադամ, սա խոզիմիս է։ Բայց ինչի խոզիմիս։ Նորմալ է, խոզիմիս, հեշտ է։ Ինչ ենք պատրաստելու։ Խոզիմսից պատրաստում ենք ռուլետ։ Ռուլետ։ Այո։ Եվ։ Եվ հետո աղցան։ Աղցան։ Այո։ Ռուլետ եւ աղցան ենք պատրաստելու։ Ես կասեմ ոնց պատրաստես, կպատրաստես։ Գիտեմ, դու խոզիմսի հետ ընդհանրապես չես աշխատել, բայց ոչինչ։ Ես ընդհանրապես չեմ սիրում խոզիմսը։ Ոչինչ, դու չես ուտելու, մյուսներն են ուտելու։ Մեկ րոպե ժամանակ ունեք, որ բերեք այն ամենը, ինչ պետք է ուտեստը եւ աղցանը պատրաստելու համար, ուշադրի լսում ենք մայրիկին եւ վերում ենք։ 3:45, վազեք։ Արմին, բողկ 3 հատ։ 3 հատ բող, շատ 4 հատ։ Ագից մի ջուղ չերի լոլիկ վերցրու։ Չի տեսակի լոլիկ։ Ոչինչ, ոչինչ, ուրիշ վերցրու։ Արագ մի քիչ, արագ։ Լոլիկ վերցրու։ Բեր շուտ դիր գնա։ Շատ տանդող է շարժում։ Հետո։ Մի հատ լոլիկ, տակից մի հատ վարունգ։ Մի հատ լոլիկ, մի հատ վարունգ, արագ։ Վերևից մի հատ սող։ Սող։ Ահա, մի անգամից մառոլն էլ վերցրու։ Հազարաթիվ, հա, այդպես չդնես ճիշտ է հետվազի հետ, ապրես։ Աղը պղպեղը։ Աղ պղպեղ։ Այն կարմին ու սևը վերցրու։ Եգիպտացորենը։ Եգիպտացորենը այելո։ Ուրիշ, ուրիշ, արագ, արագ, արագ։ Ուրիշ, ուրիշ, ուրիշ։ Սառնանից բան պետք։ Սառնանից։ Պանիր, մայոնեզ։ Պանիր, մայոնեզ, լավ ասացի։ Պանիր, մայոնեզ։ Պանիր, մայոնեզ։ Սունկ կարտե։ Սունկ, սունկ, սունկ։ Սունկը 9 վայրկյան, խառը կանաչի, չգիտեմ, հավանդի։ Կտակից կանաչի էլ բեր։ Կտակից կանաչի։ Ինչ որ մեկը կտակել է կանաչի։ Կտակից է, տակից։ Վերջ։ Արի։ Ոնց որ թե բան չենք մոռացել։ Չգիտեմ, հեսակ բարձենք, մոռացել ենք թե ոչ։ Ինչ ես կարծում, կկարողանա պատրաստել։ Չէ։ Տակ ուտեստ եւ աղցան պատրաստելու համար մեզ հարկավոր Իմպերիա վկուսը, հայկական յուղ, այելո, հայկական եգիպտացորեն մարինացված աղ, աղացած սև պղպեղ, պանիր, սող, ուղակի լորիկ, չերիտեսակի լորիկ, հազարաթերթ, սունկ, բողկ,
Խառը կանաչի, վարունգ, խոզիմիս եւ մայոնեզ։ Ընդամենը մեկ բան ենք մոռացել՝ ձիթայուղ։ Ինչի՞ չասացիր, որ ձեթը բերեմ։ Իմ այդ մի բաղադրիչն էլ մտքիցս թռա, ոչինչ։ Դա կարևոր։ Հա, որ առանց դրա չի կարա։ Ոչ մի բան չի կարա անել։ Ուզում եմ հասկանամ, դուք 3 տարեկան հասակում եք ունեցել դա։ Ոչ։ 2։ Մի քիչ մեծ։ Մի քիչ։ Ինչի՞ մաշո քիչ անցնում ինձ։ Դուք մոտավորապես իրանց 2 անգամ մեծ եք տարիքով։ Մի քիչ քիչ, մի քիչ քիչ։ Բայց մեր ժամանակը գնում է։ Չէ, չէ, բացարձակ ժամանակը դեռ, հա, չէ։ Ժամանակը ուղղակի պարզում ենք, որտեվ ես համոզված եմ, որ մեր հերոստատիտողների կեսն էլ ենք եմ մեջքի վրա հիմա այս բանին։ Իսկ գախնիկ ունեք ինչ որ երիտասարդության։ Չէ, գախնիկ չունեմ, ուղղակի երիտասարդությունն է քիչ։ Բրոկոլի եք ուտում ամեն, ինչքան լավ, քիչ 3 տարի չի, չէ՞։ Չէ, 15։ Իրակ դա ընդամենը 15։ Ընդամենը 15։ Բայց էլի չի համոզեցիք ինձ։ Չէ։ 15։ Այո։ Ուրեմն ես կարող եմ հիմա ունենալ այդ ձեր պարագայում կարող եմ հիմա ունենալ 31 տարեկան որդի կամ դուստր։ Իմ աղջիկը արդեն շուտով կլինի 19 տարեկան։ Լավ, օքեյ։ Վերադառնում ենք մեր դիմակահանդեսին, այո։ 22 րոպե եւ 10 վայրկյան ժամանակ ունենք, կարող ենք սկսել։ Գնաց։ Ինչ եմ անում։ Ինչ եք անում։ Հիմա բերում ես տախտակ։ Տախտակ։ Մեծը կբերես, մեկ էլ հետը միանգամից այն դանակ։ Կերակրի այն տոպրակը բեր, Արմին։ Ահա, պետք է ըստ էութի ծեցենք։ Ահա, մեկ էլ այդ ծեցելու համար։ Այո։ Այ այդ մուտիկը։ 22 րոպե։ Իսկ ծվածեղ չեմ կարող 22 րոպեում սարքել։ Մի վախի, արդեն այս խոզուկը քեզ ոչինչ չի կարող։ Արագ ծեցվելու է։ Լավ ուժեղ արա, թող ծեցվի։ Մի րոպե ես մի քիչ ենկոմ գնամ, հա։ Սա իր կյանքի առաջին ծեցված միսն է։ Այո։ Հա, հասկացա։ 22 րոպե մենակ միսը ծեցի։ Կարաս կտրես մեջտեղից։ Հա, դանակ վերցրու ենք օմնա դանակը։ Բայց չես կարա կտրես է ինձ թվում է։ Դե ոչ չկա, մեր ունենք սուր դանակներ։ Այ դա սուր դանակ է, այո, հակեք։ Սենց Արմին, ասենց։ Չէ, Արմին։ Սենց պիտի կտրես։ Հասկացա՞ս։ Որ կարողանանք փաթաթենք է միսը, այս ոչինչ որ հավասար չի մամ։ Ոչինչ, կծեցես սա կհավասարացնեմ։ Դովելի Արմին, ես ինչ արեց իր այդ ռուլետ պիտի ունես։ Հիանալի, դանակ է սա, ուղղակի վատ պարողին գիտեք ինչ է խանգարում, բայց իսկ պատճառով քիչ են շոպից է այս դանակը, այս տախտակը հասարակ բոլոր մեր սպասքը մասնագիտացած խանութի։ Հիմա ես մի քիչ տարենքում։ Մի քիչ տարենքում։ Ահա, որ ես մի կտորը լավ ծեցես։ Հիմա ծեցի հանգիստ։ Մի քիչ ուժը խփի։ Ահա, ապրես։ Չեք տար երեխային ջուդոյի։ Չէ, բացարձակ, ինքը երկել ամենակ։ Մենակ երկել է։ Դա իր ցանկությունն է, թե երիտասարդ ծնողների։ Չէ, իր ցանկությունն է եղել, ուղղակի մի տարի առաջ, արդեն 1.5 տարի առաջ թողեց, որպեսզի համալսարան ընդունվի, որ չխանգարի։ Երկելով համալսարան չես ընդունվի։ Հոց բազմությունն է նայել, ոնց կարամ բացարձակեմ։ Մաքսիմիլ, խնդրում ենք մեզ բերել ձեթը, իսկ ես ուզում եմ բոլորին հերթական անգամ ասել, չնայած բոլորը արդեն անգիրեն արել, որ Մաքսիմիլը միակ տեղական կտացրած կատն է, ձեթ բերեք։ Հիմա կտրտում ես չերի լոլիկը 4 մասի։ Բերում է ձեթը։ Եվ Մաքսիմիլը ունի Facebook-յան էջ։ Աղցանի այն համարին ասեմ, կարող եք իմանալ Facebook-յան էջում։ Շնորհակալություն։ Մի հատ էլ թող ընկնի տեն անկելի։ 3 տարին 1։ Որտե՞ղ եք սովորում, որ ֆակուլտետում։ Դեռ պարզ չի, բայց ընդունվել եմ Երևանի պետական համալսարան։ Ֆակուլտետը դեռ պարզ։ Մեծ շենք է, մի քանի մեծ շենքեր, այսինքն կարող է դա լինի պատմական, կարող է լինի իրավաբանական, կարող է լինի միջազգային հարաբերություններ, կարող է լինի քաղաքագիտություն։ Որն է ձեզ ավելի հոգեհարազատ։ Երևի քաղաքագիտությունը։ Քաղաքագիտությունը։ Ահա, դե հիմա քանի որ բոլորը քաղաքագետ են, երեքան հետ չի բարակ։ Մամ, հերիք այսքանը։ Օ, մենք բուխկը չենք բերել, լավ ոչինչ։ Բուխկը բերել եք։ Բերել եք։ Բերել եմ ես։ Հա, Արմի, սյո, այդ դատարկի արդեն ա։ Բուխկ դելենք տապակելու։ Չէ, չէ։
Վախեցա։ Ամեն կյանքում մենակ տապակած ողքից եմ վախեցա։ Տախտակը սենց վերցրու ու դանակով արագ բաները դատարկի կրնի։ Լոլիկը կտրատել ես Արմին, կարաս մի անգամից տախտակը թեքես այդ ափսի մեջ, հատիկ-հատիկ պատարակ խաղ չես բերել, հատիկ-հատիկ դատարկես։ Լարված է ինքը։ Մի քիչ յուղ դնենք, որ թափուկ լինի ավելի։ Մի քիչ յուղ, մի ծկլ։ Մի ծկլ։ Գտալա հիմա պետք է յուղը բերելու համար։ Եթե շտապում եք այսպես կան մի ծկլ։ Ահա։ Ցկլ, ահա։ Հիանալի, իմպերիա փոսը։ Յուղը մի փոքր, Արմին։ Որը չի պարունակում խոլեստերին։ Պետք է պատտածնես։ Ահա։ Ապրես, բայց ես խնդրում հենց աղարեք, որ պարոն Արմին հետո չբողոքի, որ համ չկա այդ։ Լավա, ես աղակեր եմ։ Ահա, դե ես էլ։ Հիմա սերվի բար։ Սեփ, սեփըղպեղ։ Սեփըղպեղ աղացած։ Մասնագիտությամբ իզդուկ։ Ես կոսմետոլոգ էսթետիստ եմ։ Ահա, եւս մեկ գաղտնի, կոսմետոլոգ էսթետիստ։ Էսթետիստ, այո։ Մամ, երկու կողմից պետք է։ Այսինքն բուժական ոչ մի միջամտություն չեմ անում, այսինքն էսթետիկ տեսն եմ ապահովում։ Հա, ինձ վրա մի նայեք, որտեղ դժվար է ինձ, այո։ Ինձ ոչ մի բան անգամ Արմին ջան, լավա։ Տոպորը չի օգնի ինձ էսթետիկ տեսք։ Այո, ահա։ Բուժ, չէ, լավա, վսյո։ Ահա, մի քիչ կարաս ուժեղացնես տակը։ Ես փախում եմ ես։ Ինչի՞ ես փախում։ Հիմա բերանը փակի։ Լավա, բերանը փակի։ Շատ լավա, հիանալի, հիանալի։ Հիմա ոքն ես կտրատում։ Մամ, ո՞նց։ Ո՞նց կարաս։ Հաշվի տանը մենակ ես, ու սենց արագ պետքա մի բան ուտես ու տանից դուրս գաս։ Ո՞նց հասնումա տենց կտրտի, բայց ունենց որ շատ տգեղ չլինի ու ես տանից դուրս գալած ահա փորս։ Արմեն, իսկ ինչ եք երկել, որտեղ եք երկել։ Ես երկել եմ Նաիրա Գուրջինյանի մոտ։ Էլ չեք երկում Նաիրա Գուրջինյանի մոտ։ Չէ, բայց անպայման կսկսեմ։ Զայրացել է ձեր Նաիրա Լորիկը նա, որ ասեց, էլ չեմ երկելու։ Չէ։ Դե տխուրն այդ ասեց գնա բալես։ Մամ, չգիտեմ։ Մի հատ ափսե պետքա բերես, այսինքն երկու հատ ափսե պետքա բերես, որ միսը հանես միջից։ Հա, հա, դիրը տեղ, միսը պետքա միջից հանես։ Նայր Լորիկովնա իմոտ երկել եք խմբում։ Այո։ Այո, ես սկզբում Շմակի, հետո Վաղորդյան հատիկներ, այո։ Արմին, ես մի ափսեն քեզ պետք չի, կարասենքում տանես, որ քեզ չխանգարի։ Քանի որ ընդունում ենք հավալսան, ջեզլ չհասակ։ Չհասան, չէ։ Ջեզլ չհասակ, պարզ է։ Մամ, ինչ եմ անում հետո։ Գոթը չհանեցիր, չէ՞։ Կլորիկը այդ բանի, կհանել եմ, կտրար հանել քսել եմ, հա։ Արմինե, դուք չեք ուզում ամուսնանալ արդեն։ Ոչ։ Բա մայրիկի շատ լավ կտրում, թե շատ լավ որ չի ուզում ապուսանալ։ Թե շատ լավ որ կտրում արդ, շատ լավ կտրում։ Ասա, տոսներ կրոպե։ Հիմա աղցանը տես սկսում, հազարը կտրատի, ես մյուս տախտակի վրա, ես ինչ պնդի գործ ես ան։ Ես որ աղպես, աղպը դատարկի։ Աղպը քաշի են կողմ։ Ինչ փնթի ես, բայց դու գործ անում։ Բայց ես իրականում այդքան էլ ես քեզ սովորացնում եմ։ Ինչ անեմ, որ այդ կարվածության ժամանակ թռու։ Որ դասավորված անես գործը, այդպես փնթի չի լինի։ Ժամանակ ունենայի, հաստատ այդպես փնթի չեր լինի։ Ոչինչ կարևոր համով լինի։ Հիմա դուք ուզում եք ասեք, որ ձեր աղջիկը հասակում դուք ունեք 4 տարեկան երեխա։ Այո։ Այսինքն ինք շատ-շատ է ուշացը։ Թե օքեյ է։ Մի քիչ։ Թե օքեյ է։ Մամ, հերիքա ես քանը։ Հələ շատ շուտ է։ Երբ պիտի ամուսնանա։ Ինստիտուտը ավարտի։ Հա։ Աշխատանք ունենա։ Չէ, ես բնակարան գնի իր համար։ Չէ, չէ, դու տղա չի որ։ Չգիտեմ։ Տղաներին են, չէ, ասում ինչեւ ես ավտո չառնեմ, տուն չառնեմ, չգիտեմ ինչ ես կոմենկո։ Բայց էլ չգիտեմ, որ հենց քնիկը վերում ես ամեն ինչ գալիս է։ Գալիս է, չէ, օժիտ վերում են։ Օժիտ եւ երանդ։ Կամ գերանտ եւ օժիտ։ Արմին ջան, մի քանի հատ էլ 1000-ը ավելացրու։ Ասացիք օժիտ հիշեցի, ինչ որ օժիտ հավաքել եք արդեն։ Բացարձակ։ Ինչո՞ւ օժիտ։ Մտադրություն չունի։ Դե ժամանակին հավաքում էին, չէ՞, հիշում եք։ Չէ, չէ։ Ну ձեր ժամանակ դուք շատ երիտասարդ եք, բայց մեր ժամանակ Գրիշա Ախանյանի սիրված Յուգոսլավսկի կոմբինացիաները, բաները, ամեն ինչ։ Հա, հա, դա տակի էր ապսեմիսները, Մադոնա սերվիսը։ Ահա։ Ինչ որ տենց բաներ են։ Հիմա փաստորեն չկա տենց բան։ Չէ։ Հիմա կամ տուն են նվիրում, կամ մեքենա։ Հիմա օժի չեն տալիս։ Աղջկան տալիս են, հերիքի մի հատ էլ օժի։ Չէ, մի չէ։ Աննա, եթե ճիշտ լսեցի, հիմա փաստորեն աղջիկեքի օժի դերը կամ տուն են առնում կամ մեքենա։ Հա։ Այսինքն ես պետք է երկու հատ տուն առնեմ կամ երկու հատ մեքենա։ Կամ երկու հատ մեքենա։ Մամա ջան։ Բայց դե տունն էլ հարաբերական փոքր։ Ականը փոքր տուն առնել։ Խաղալիք, հա, Լեգոից։ Հա, օքեյ, տեսա։ Լեգոից տնակ։ Ու Լեգոն է ժան տնակներ չի։ Դե հա, բայց ամենայն դեպս։ Ամենևին ավելի է ժան։ Ավելի մաչելի։ Համ կլինի։ Մի բլոկ դիմակ կդնենք։ Ուսենք մինչև այդ կանցնի։
Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։